Բարև հեռուստատիտող բարեկամներ, Արցախի հանրային եթերն այս պահին շարունակում է ողջույն Արցախ նախագիծը։ Շնորհակալ եմ, որ հետևում եք մեր եթերին։ Մշակույթը մեր ժողովրդի ազգային նկարագիրն է։ Հայտնի է, մշակույթի միջոցով են ձևավորվում ժողովրդի կերպարը, արժեհամակարգը, աշխարհայացքը, վարքագիծը։ Մշակույթի ազդեցությունը շատ ավելի խորն է, քան կարող է թվալ առաջին հայացքից։ Մեր եթերներում հաճախակի ենք առիթ ունենում անդրադառնալ մեր ազգային մշակույթի զարգացման հեռանկարների, ոլորտի հիմնախնդիրների, քարոշցության ու ճիշտ մշակութային քաղաքականության թեմաներին։ Այսօր տաղավարում մեր զրույցի թեման նույնպես մեր ազգային մշակույթն է՝ հայ ազգային նվագարաների ու երգարվեստի պահպանումը, տարածումն ու զարգացումը։ Իսկ իմ հյուրերն էլ ոլորտի ներկայացուցիչներն են։ Ներկայացնեմ նրանց. երաժիշտ դուդուկահար Վարազդատ Հովանիսյան և մենք ենք մեր սարերը Երկի Պարի պետական համույթի տնօրեն, մշակույթի վաստակավոր գործիչ Սլավա Ապրեսյան։ Բարև ձեզ, շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր հրավերը և մեր տաղավարում եք այս ժամին։ Շնորհակալություն։ Այն ներկայացրի, որ մշակույթը շատ մեծ ազդեցություն ունի ժողովրդների գայացման, զարգացման գործընթացում։ Այսօր այդ ամենի ընկալումը ըստ ձեզ, որպես մշակույթի գործիչներ, կա թե որքանով է այսօր ընկալելի այդ ամենը մեր հասարակությունը։ Ըստ ձեզ։ Ճիշտ ասած, արդեն մեր այս ժամանակահատվածը 30 տարվա շարժումից հետո համարյա կարելի ասած, որ ժողովրդական գործիքները անհետացել են բարի բուն իմաստով, որովհետև մինչև 88 թվականը ես հիշում եմ անձամբ իմ ուսանողական տարիներին, ամեն տարի երաժշտական ուսումնարանը, հիմիկվա մեր քոլեջը, ուրեմն ընդունելություններ կատարում և ամեն տարի ընդունում էր 8-ից 10 ժողովրդիքների մասնագետներ։ Եվ այն ժամանակ իրոք շատ դժվարին էր այդ ընդունելությունները, որովհետև շատ էին քանակով, քան թիվով, որ պիտի ընդունեին, դրա համար շատ մարդիկ դուրս էին մնում, բայց հաջորդ տարին, և այսպես շարունակական, և շարունակական եղել է այդ ընդունելությունները, բայց շարժումից հետո, շարժումից մի քիչ էլ, ասենք 85 թվականից հետո, համարյա արդեն երաժշտական ուսումնարանը, ժողովրդիքների բաժինը կմաց-կմաց փակվում էր։ Այն ժամանակ շատ դժվար էր, չկային ասենք մասնագետներ դուդուկի կամ շվի կամ ասենք զորնա, հիմնականում կանոնի, հիմնականում թար քյամանչա էր, որը գործում էր, բայց այդ երկու գործիքներն էլ ահագին տեղ էին գտել մեր կյանքում, մեր ժողովրդի մշակութային կյանքում, բայց 88 թվականից հետո ասենք մինչև 2000 թվականները համարյա չկային։ 2000 թվականից այս կողմ ստեղծվեց, մենք ենք մեր սարերը, այն ժամանակ տարեցիների խումբ էր, մենք էլի ժողովրդիքներով հավաքեցինք այդ խումբը, կազմակերպեցինք, ստեղծեցինք պետական, և մինչ առ այսօր այդ համույթը գործում է, և ավելին, որ համույթիկից այսօրվա դրությամբ կա ժողովրդիքների խումբ, նվագարան, Լևոն Սարդարյանի ղեկավարությամբ, հիմնականում ասենք մեծ մասը մենք ենք մեր սարերի աշխատողների ցուցակով են գնում, և բավականին մեծ համբավ ստացավ, ես այս վերջի համերգներին, որ արդեն համերգին մասնակցել եմ, ահագին մեծ թափ է առել, և քարոշությունը սկսվում է նման գործերից, ասենք մեր պետությունը հիմի պիտի ամեն ջանք ներդնի մեր մշակույթի երիտասարդության և զբոսաշրջության նախարարությունը, պիտի մեծ ջանքեր դնի, որպեսզի այդ նվագարանը պահպանվի ու ավելին զարգանա։ Հենց այդ նվագարանն էլ սկզբնական մեր հիմքը կլինի, որպեսզի զարգանա և սկսենք դաստիարակել մեր ժողովրդի, մեր երեխաներին, որպեսզի մեր երեխաները հայկական ոգով, հայկական
երաժշտություն մեծանան։ Այո, պետք է վերջիվերջո ճանաչեն այդ նվագարանները, լսեն, սովորեն, որ սիրեն։ Նվագարանները լսեն, սովորեն, որ սիրեն։ Լսելուց տեսնելուց պիտի երեխան սիրի։ Նենց բացատրելու երեխան ոչ մի բան չի հասկանալու։ Դրա համար ես շատ ուրախ եմ այսօր, որ մեզ մոտ գտնվում է Վարազդատը մեր։ Այո, այո, դուք սա խոսքը փոխանցեցիք պարոն Հովանեսյանին, դուք արդեն քանի ամիս է Արցախում եք եւ գրեթե տարի է դա։ Ես Արցախից սկսել եմ շփվել դեռևս 99 թվականից։ Այն ժամանակ փորձեցի այստեղ ծանոթանալ դպրոցում ուսումնարաններում ինչա կատարվում, սկսեցի որ ահա որ խայտարակ վիճակ է։ Ես կոնկրետ ժողովրդական գործերի մասն եմ ասում։ Այո։ Կոնկրետ ին մասնագիտությունը որպես դուդուկահար, դուդուկի մասին ընդհանրապես կարելի ասել խոսք չկար։ Իսկ այսօր բավականին ես նկատում եմ, որ համ երեխաների մոտ ցանկությունն է մեծացել։ Ես որ շփվում եմ, խոսում եմ մասնագետների հետ, տարեստարի ավելանում են։ Ուղղակի շատ ուրախալի է։ Ուսումնարանում այս տարի առաջի շրջան ավարտն եղավ դուդուկի, երկու հոգի ավարտեցին։ Շնորհակալություն։ Իսկ երեխաներին պետք է մենակ շփում լինի։ Ընթացքում ասենք բոլոր երաժիշները, հիմնականում ես ներկայացնում Երևանում բնակվող, որտեղ իրանց մոտ շփումը շատ մեծ է։ Ես ում ճանաչում եմ, ով եկել է հասել Ստեփանակերտ, իրանք պարտադիր մտել են ուսումնարան կամ դպրոց կամ ինչ որտեղ կամ թեկուզ, չգիտեմ, փողոցում ինչ որ մի ձևով փորձել են ցույց տան, սովորեցնեն ու այդ մեծ ազդեցություն ա ունեցել։ Իմ պարագայում ես նախև վարձ ուզեմ շնորհակալություն հայտնել մեր մշակույթի նախարարին, նախորդ մշակույթի նախարարին, իրանց աջակցությամբ ինձ հնարավորություն ստեղծվեց, որ ես կարողանամ ավելի մոտիկ շփվեմ երեխաների հետ։ Ես որոշել էի ամենաշատը 1 տարի մնայի։ Այո։ Բայց հիմա ոնց որ 1 տարի ավելացնեմ։ Դա շատ ճանելի է։ Չեմ կարողանում կտրվել երեխաներից։ Ու շատ ուրախացա, որ տեսա արդեն թարիստ ունենք, կամաչահար ունենք։ Ու ամեն ինչով փորձում եմ իմ ընկերների միջոցով օգնել գոնե ինչ որ մի բան ավել ստանա, սովորեն, ամենակարևորը ստիմուլա պետք իրանց։ Այո։ Հենց ոգևորվեցին, կարելի համար որ գործարարը խնդրի 50% լուծվել է։ Ստեղ մեղադրելու ոչինչ չկա, որովհետև ինչեր են տեսել, ինչեր անցել, բոլոր ընտանիքներում էլ խնդիրներ եղել են, կորուստներ եղել են, ասա ամեն ինչը գիտենք։ Երեխաների մոտ հոգեբանություն առաջի ճիշտ ու վրամիացրվի երեխեքը, իրենք պատրաստ լինեն իմանալ ինչ են անում։ Գիտակցաբար, այսինքն ընդենա։ Այստեղ ես տարբեր հաստատությունների հետ շփվեցի։ Տեղեր կան, որ մի քիչ մենք խնդիր ունենք երեխաները իրանք իրանց մի քիչ ոնց որ առանց մեջ են զգում։ Եկավ, սովորում ա, սովորի, չէ, թող չսովորի։ Չէ, սխայտի կոտրենք։ Կոմունիստական մտածելակերպը պիտի հանենք մեջտեղից։ Այսօր պիտի բոլորս առաջնայենք, առաջ գնանք ու շատ լավ ալինելու։ Այո, ասենք որ աշխատելու տեղեր իհարկե կան, դեռ բայց այ օրեր առաջ Արցախում արդեն կազմակերպվել է երկրորդ անգամ կարծեմ ազգային նվագարանների այդ մրցույթը հանրապետական եւ արդյոք դա նշանակում է, որ այդ ազգային նվագարանները արդեն իսկ մեր պետության ուշադրության կենտրոնում են եւ որ այդ ամենի ուղղությամբ աշխատանք տարվում է արդեն։ Իհարկե, ինչի համար եմ ասում։ Այսօր նախարարությունը շատ կենտրոնացած ամեն ինչ ուզում են անեն, որ ավելի զարգանա, այդ ես զգում եմ։ Այսինքն բոլորս էլ զգում ենք, այս ամիսը տեսնում ենք։ Եթե աշկաթող արեցին, ոչ մի բան չենք ունենա։ Էլի խնդիրներ են, ճանապարհը ծախ, գնա այդ երեխաները Երևան, ամեն ինչը նախարարությունը ինքը իր չափով ինչքան որ կարողանում է, իրանք էս ամեն ինչ անում են։ Էլի շատ լավ է։ Ու շատ լավ է, որ ես ոչ սխալ։ Ես կուզենայի, որ
շնորհակալություն հայտնեն այն մասնագետին, ովքեր որ աշխատում են մինչև այսօր։ Դուդուկ կլինի, շվի կլինի, ով ինչքան ոնց կարողանում է, գոնե ինչ որ մի լումայով ինքը կարողանում օգտակար լինի։ Ես որովհետև ծուրեկած եմ, մենակ եթե ես մնա, ես ոչ մի բան չի անի։ Ինձ օգնում են բոլորը, շնորհակալություն ասեմ բոլորին, անկտիր ու պատրաստ եմ էլի բոլորի հետ միասին հարցերը քննարկենք, որ մենք պիտի ես մի տարվա մեջ շատ շոշափելի տարբերություն տեսնենք։ Այո։ Դե իհարկե մեծերի հետ միասին։ Միանշանակ, այո։ Այդ դուք ասեցիք, որ նեղանալու պատճառ չկա եւ պետք է աշխատել։ Սակայն այդ ձեր տպավորությունը ո՞րն է, որ այս գրեթե 1 տարվա աշխատանքի արդյունքում ինչպիսի տպավորություն, որ ուղություններով պետք է հատկապես աշխատել, այ որոնք են թերացումները, որոնք պետք է շտկել այս ընթացքում։ Թերացում չի։ Ուղղակի ես մի տարին ես ճիշտ ասած մտածել եմ մենակ ժողովրդական գործիքներ, դաս սովորեցնել, առաջ տանել։ Հիմա ես մտածում կարելի է ունենալ դպրոցներում փոքր խմբեր։ Ցանկացած երաժշտական դպրոցում կան երգի դասարան։ Ժողովրդական երգը, որը որ ստեղ ես մի քիչ իրա պակասած զգում եմ։ Այո։ Ժողովրդական երգը։ Փոքր խմբեր ծածի, երգիչը, գագի երգի ինքը, դուդուկահարա, շվիհար, քաունահարուհի, կնվագեն, համ կծանոթանան երգին, իրանց համար հետո իրանց ապագայի համար իրանց մեծ դրական ազդեցություն կունենա։ Այո։ Որովհետև ես որ ասենք երեխաներից չփում եմ, նվագում են դուդուկ։ Մեկ էլ ստացվում այնպես, որ կարևոր են դուդուկը, որ դու նվագես, այսը իրանց նվագածի անուններն էլ չգիտեն։ Իսկ գիտեն մի քանի բան, այդ մի քանի բանից ենքում կանգնել ենք։ Ճիշտ ասած, ես ծրագիր ունեի, որ այդ եթերով աշակերտների հետ հանդիպեինք։ Հուսում եմ, որ շուտով մենք առիթ կունենանք։ Առիթ կլինի։ Սիրուն կարենք, երեխաները իրանք այսին պատմածի մասին թող ներկայացնեն արդեն։ Ես թվում է դա ավելի ճիշտ կլինի։ Հասարակական մի հանդիպում պետք է կազմակերպել անպայման, եւ պարոն Ապրեսյան կցանկանայի հարցնել այ ժողովրդական նվագարաների եւ ընդհանրապես ազգային մշակույթի պահպանման գործում այս երկի ու բարի քարոշցությունը, տարածումն է կարեւոր։ Դուք այս առումով նույնպես աշխատանք տանում եք, մասնավորապես գիտեմ, որ այս շրջաններում եք հաճախ լինում եւ այսքան երկն ու պարը առիթ է ունենում ներկայացնել տարբեր շրջաններում։ Այ ես մեծերի պատմածներից հիշում եմ, որ նախկինում հենց այդ նույն խորհրդային տարիներին թեկուզ գյուղերում կամ գյուղական համայնքներում շատ մեծ անհամբերությամբ էին սպասում այդ համույթների այցելություններին, եւ դա շատ այդպես ցանկալի երևույթ էր։ Այսօր ինչպես են ձեզ ընդունում եւ ինչքանով է հաջողում ազգային երկն ու պարը հասցնել նաեւ շրջաններ։ Ճիշտն ասած, մեր հենց համույթի բնույթը հենց դրա մեջ է, որ պիտի մենք մեր ժողովրդին հասցնենք մեր ազգային երկը բառը, մեր ժողովրդական երկն ու բառը, եւ ասեմ, որ մեզ մոտ բավականին մեծ հաջողությամբ ստացվում է, քանի որ մեր համույթը ճիշտ է, շատ ժամանակ մենք չենք կարողանում ասենք նվագարանով գնանք, մենք ձայնագրում ենք երաժշտությունը ձայնագրումների տակ ենք էլի հիմնական մինուսով։ Դա մենք չկա կապված է ֆինանսների հետ։ Եթե մենք վերցնում ենք մեծ նվագարանով, մեծ խմբով, մեծ մեքենաների խնդիրներ ալենում բնանում դրա համար։ Բայց ամենակարևորը մենք ինչ ենք, մեր առաքելությունը ինչումն է, որ մենք կարողանում ենք համարյա մեր հանրապետության բոլոր ընտայրամասի գյուղերից սկսած մինչև ընդհանուր շրջենտրոնները մենք կարողանում ենք հասցնել ժողովրդին մեր ազգագրականը, մեր հայրենասիրական, մեր ժողովրդական երգն ու պարը։ Եվ բավականին լավ ընդունում են մեզ, ամեն տեղը լավ են ընդունում։ Ուղղակի ճիշտ նաև ասեմ, որ մի քիչ, քանի որ սոցիալական վիճակը ժողովրդի այնքան էլ բավարար չի, ասենք դժվարանում են տոմսերի ձեռքբերման։ Մենք շատ ժամանակ մեր նախարարությունը մեզ պետպատվերի շրջանակներում հնարավորություններ է տալիս, որպեսզի մենք ելույթներ ունենանք,
Եվ ոչինչ, բավական մեծ հաջողությամբ մենք մեր աշխատանքը կատարում ենք։ Եվ ինչի վրա եմ ասում, դա մեր հանրապետությունում մենք այսօրվա դրությամբ միակն ենք, բայց ունենք իրոք լավ համույթներ մեզ, ասենք և բարի պետականը, և էստրադան, և ջազը, և մեր երգչախմբերը, մեր կամերային նվագախումբը, բոլորն էլ մեծ պրոֆեսիոնալ խմբեր են, և լավ ծրագրեր ունեն, ուղղակի այդ ծրագրերը դժվար է հանել շրջանները, ասենք դասականը մի քիչ դժվարությունների է հանդիպում, բայց մենք, քանի որ կոմպլեկտավորում ենք նենց փոքր բանով, քանակով, կարողանում ենք այդ ամենը հասցնել և մեր ժողովրդին մատուցել մեր ծրագրերը, երաշտական ու համերգային ծրագրերը ավելի ճիշտ։ Եվ ոչ թե մեր հանրապետությունում մենք ահագին Հայաստանի բոլոր մարզերում համարյա եղել ենք, բացառություն կարող ալինի 1-2, Երևանում եղել ենք, մենք արտասահմանում ենք մեր համերգային ծրագրով հանդես գալիս, Ռուսաստանը համարյա մեզ հայրենի ինքնադարել, տարեկան 2 անգամ համարյա մենք կարողանում ենք հովանավորների միջոցով, մենք կարողանում ենք հանդես գալ Ռուսաստանի տարբեր քաղաքներում, սկսած ասենք Յարոսլավլից մինչև Խաբարովսկ։ Շատ ողջունել եք։ Շատ դժվարություններով, ճիշտ է, բայց համենայն դեպս մենք կարողանում ենք մեր ազգին, մեր ժողովրդին, որոնք ապրում են Սփյուռքում, Ռուսաստանում կամ այլ պետություններում, մի ձևի կարողանում ենք հասնենք, մեր ձայնը հասցնենք իրենց։ Եվ կցանկանայի նաև խոսեինք այն մասին, դուք ասեցիք, որ ներկայանում եք թե շրջաններում, թե արտասահմանում, այ զարգացած երկրներում, որոնք մշակույթ ունեն արդեն իսկ իրենց մշակույթը այսպես զարգացման որոշակի աստիճան ունի, հիմնականում մեծ աշխատանք են տանում այ մշակութային արդյունքի շուկայականացման առումով, այսինքն այն արդյունքը, որը ստանում են արվեստագետները, մշակույթի գործիչները, պետք է ինչ-որ ձևով իրացվի, կոպիտ ասած, այ մենք այս առումով ինչ անելիքներ ունենք և ինչ ձեռքբերումներ ունենք և կարողանում ենք ստեղծել այնպիսի արդյունք, որը կարող է այս շուկայական առումով պահանջարկ ունի և պահանջված է։ Միջև հիմի համարյա այդ շուկայական տեսակը մեզ չի եղել, որովհետև մենք ամենքս կատարում էինք մեր հնարավորությունների սահմաններում ինչ կարողանում էինք բոլոր համույթները, ոչ թե մենակ ասենք, մենք ենք մեր սարերը, բայց այս վերջի 2 հանդիպումները մեր նախարարի հետ, պարոն Շահվերդյանի հետ, բերում է այդ քայլերին և ինքն էլ է շատ ճիշտ մոտեցում ցույց տալիս, որ պիտի հանենք մեր… Այո, և մշակույթի նախարարությունը այս օրերին հստանում է այդ քաղաքականությունը։ Եվ այդ քաղաքականությունը պիտի նախարարությունը իր կողմից, համույթներն էլ իր կողմից պիտի իրենց կողմից, որպեսզի համույթը եւ ինչ ունի նախարարությունը։ Անելիքները առաջինը ասեմ, որ ես այս վերջի համերգների համարյա բոլորին մասնակցել եմ, բոլոր համույթներն էլ որակով լավ ծրագրեր ունեն, ուղղակի պակասում է այստեղ պրոդյուսերսկի հարցել, ասենք մի մարդ, որ կարողանա այդ գեղեցիկ իրենց ծրագրերը դուրս հանի մեր երկրից դուրս, դա էլ անելու համար պիտի մեծ կապեր ունենաս առաջի հերթին, հնարավորություններ ունենաս, լավ ասենք մարդիկ, հայրենասեր մարդիկ, որոնք նվիրված են մեր ազգին, մեր մշակույթին, ասենք այսօրվա դրությամբ նման մարդկանց միջոցով կարողանաս մի ձևի դուրս հանես գոնե մի անգամ, որ իրենք տեսնեն, երկրորդ անգամ անկասկած իրենք կհրավիրեն, որովհետև անձամբ մենք երբ գնում ենք ինչ-որ մի քաղաքում, մի պետությունում հանդես գալու, մեզ անպայման երկրորդ անգամ հրավիրում են։
Այսինքն Արցախում այսօր կա այն մշակութային արդյունքը, որը պահանջարկ ունի եւ որը պարզապես պետք է այն, այսպես ասած, գեղեցիկ փաթեթավորել եւ ներկայացնել երիտե։ Այո, ամենամեծ կապերնա, որ պիտի մարդ կարողանա այդ կապերը ունենա։ Դե ես ինքս իմ կապերով կարողանում եմ, ինձ թվում է, թե բոլոր տնորեններն էլ, բոլոր խմբերն էլ, համույթներն էլ կկարան ինչ-որ մի ձևի, ով չի կարողանում, ինձ թվում է, թե մեր նախարարությունը ինչ-որ ձևի ձեռք կհասցնի, կստեղծ այդ հնարավորությունները, որպեսզի իրենք էլ գոնե առաջի անգամ նախարարության կողմից օգնությամբ դուրս գան, եւ արդեն դուրս գալուց հետո իրենք պիտի կարողանան իրենք ստեղծեն։ Այո, նախարարությունը կարող է աջակցել, այո, նախարարությունը պատրաստ է աջակցության, եւ պատրաստ է եղել միջև հիմի էլ, ասենք, եւ Տիկին Նարինեն եւ պարոն Շախվերդյանը միշտ էլ պատրաստակամությունը իրենք հայտնում են, միշտ էլ պատրաստ են հնարավորի սահմանում, եթե տեսնում են, որ ինչ-որ մի խումբ, ինչ-որ մի տեղ չարչարում է, մի գործի վրա, որպեսզի համույթը դուրս անի, որ միայն թե տեսնեն իրենք այդ չարչարմունքը, որ չի ստացում իրենք անպայման, հա, ես չեմ կասկածում, որ ձեր կհասցնեն։ Եվ պարոն Վայսյան, դուք ինչ ասելիք ունեք այս առումով, ձեր տպավորությունը ինչպիսին է, Արցախը կարող է այդ շուկայականացման, այդ ամեն մրցակցության մեջ թեկուզ լինել արժանի դեր գրել։ Արցախը պարտավոր է, ու դրա համար մենք բոլորս միասին պիտի փորձենք ինչ-որ, ու բոլոր աշխատանքի արդյունք է, աշխատենք բոլորս շատ-շատ, որ կարողանանք ամեն, ինչպես ասացիք, ապրանք ներկայացնել, չէ՞, ամեն ապրանքը, որ ճիշտ ձևով ճիշտ ներկայացվի։ Այո։ Ու այդ խնդիրը ինձ թվում է շատ շուտ լուծվելու է, որտեվ Իսպանիա պրոգրեսը շատ արագ աճի, ես միանգամից ինձ հիմա ավելի նկատելի է։ Այո։ Ես կեսը կողքից եմ նայում, էլ ասես, հիմա ավելի։ Նա կարևոր է նաև այդ կողքից հայացքը, կարծիքը լսել։ Ու շատ լավ է լինելու։ Չնայած մենք մի քիչ զրուցում էինք, ես մտածում եմ, որ կարելի է շաբաթվա 1 օրը կազմակերպել մի դպրոցի փոքր խումբ, հարապարակում կամ ինչ-որ մի անկյունում, քաղաքի այն անկյունում, որտեղ որ մարդիկ շատ են ազգում, շարժ կա, շարժվում են, ինչ-որ մի քանի համար 15 րոպե, կես ժամ երաշխիք լինի, մի անգամ կարելի է ժողովրդական գործիքներով, մի անգամ փոքրիկ ինչ-որ երկու պարողով, ինչ-որ խմբեր, նվագախումբը փողային, ինչու՞ չէ, ու ժողովրդին մենք ավելի կսովորեցնենք, կմոտիկացնենք։ Ու այդ դեպքում այդ ապրանք ասած ենք ավելի հեշտ կլինի ներկայացնելը։ Այո։ Որտեղ արդեն աշկին մոտիկ կլինի։ Առազատ կլինի արդեն, եթե ճանաչում ես, այո, իհարկե արդեն սկսում ես սիրել նաև։ Եվ այ կարծում եմ շատ կարևոր է, որ այսօր Արցախը աշխարհում կարողանա ներկայանալ հենց նաև իր մշակույթով, եւ մենք տեղում ստեղծելով մշակութային լավ արժեքներ, կամ նկարիչը գեղեցիկ նկարի ու կախի իր արվեստանոցում, այդ պետք է այդ ամենը դուրս դրսում ներկայացնել, հանել նաև արտասահման եւ կարողանալ ներկայանալի լինել։ Ուղղակի այս նախորդ տարիներից առանց ընկած 80-ականներից վերջերից սկսված էս, ցենց ասեմ, փոսը այնքան բացական ազդեցություն ունեցա մշակույթի վրա, Արցախը մշակութային կենտրոն է, իսկ այսօր որ ժողովրդական գործիքները Արցախում այնքան շատ են եղել, հիմա ցանկացած գյուղում, ցանկացած տուն դուրս եցես, մտնես թարուք համաչապատ, իսկ հասկանում ես, այո, շատ կա, բայց այդ գործիքը ներկայացնող չկա, բայց որ տեսած երիտասարդների մեջ կան, ես շատ ուրախացա։ Կփորձեմ ես էլի իմ ընկերների միջոցով էլի բոլորի կողքը լինենք, որ պետքի ծաղկի։ Այո։ Եթե հանկարծ շարունակվեց, ուրեմն մենք շատ սխալ ինչ-որ մի բան արել ենք։ Ես կներեք, ամենակարևորը, որպեսզի մենք ունենանք նմանատիպ, ասենք, վարազդատին մասնագետներ, որոնք նվիրված են իրենց գործին, եւ մեծ ցանկությունն է, որպեսզի իրոք Արցախում, ասենք, ժողովրդիկների որակը կամ քանակը շատացնեն, մեր երեխաների մեջ զարգացնեն, դաստիարակեն։ Այսօրվա դրությամբ ես մեկնել եմ իմանում Հակոբը, մեր կանաչահարը,
որ ինքն էլ է Խաղացյանը, հա, որ ինքն էլ է հրավիրվածելի եւ իրեն էլ վարազդատիպես մեծ տենց ծրագրով է եկել, որպեսզի այստեղ ստեղծի արարի։ Այո, նա նաեւ ծրագրեր ունի ժողովրդական գործիքներ, շնորհակալ եմ մեր կառավարությունից, մեր նախարարությունից, որ նման քայլերի են դիմում, որովհետեւ այդ ճանապարհն է միայն ճիշտը, որպեսզի կարողանանք մենք դաստիարակենք մեր երեխաներին, մեր ապագան, որպեսզի ճիշտ լինի, մեր երեխաները ապրեն հայկական մշակույթի մեջ։ Շատ շնորհակալություն, շնորհակալ եմ, որ մեր տաղավարում հյուրընկալել եք և հետաքրքիր զրույցի ենք մասնակցել, հուսահանդիպելու առիթներ դեռ կունենանք։ Մենք էլ ենք շնորհակալ ձեզնից, որ մեզ հրավիրում եք և ես թվում է, թե ոչ թե մեզ նման մասնագետների, նման մարդկանց կարելի է ավելի շուտ հրավիրել, թող սա էլ մի փոքր քարոզ է, եթե մեր ժողովուրդը լսում են, եթե հաճախակի լսեն, ինձ թվում է, թե վարազդատի ասացնել է, ինչ որտեղ ճիշտ, որպեսզի երեխաները, սանիկների հետ ինքը այստեղ ներկայանա և նվակ լսեն և ամեն մի լսողություն ինչ որտեղ իր հետ կթողում է երեխայի մեջ և կամաց-կամաց կուտակվում այլ այդ հետքերը և շնորհակալ ենք մեր նախարարությունից և ձեզնից, որպեսզի մենք ճիշտ ճանապարհ ենք գտել, այդ ճանապարհը շարունակենք, ապրենք։ Շնորհակալություն։ Դե ինչ հեռուստադիտող բարեկամները, այսքանն ենք նախատեսել այսօրվա համար, իսկ դուք մնացեք Արցախի հանրայինի հետ, ամենահետաքրքիրը դեռ առջևում է։